համիջոցների հարգելի ներկայացուցիչներ, համախմբում նախաձեռնությունը գտնվում է Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպանության շենքի դիմաց. Ռուսաստանի Դաշնությանը ուղված կոչով, քանի որ հանդիսանում է Ռուսաստանի Դաշնությունը նոյեմբերի 9-ի հայտարարության բոլոր պարտավորությունների ապահովման երաշխավոր, իրականացնելու ստեղծված իրավիճակից բխող անհրաժեշտ գործողություններ։ Հասարակության համար մենք մեր պահանջագիրը, մենք մեր կոչը կընթերցենք հայերենով, և մենք նաև դեսպանության համար նույն կոչը պատրաստել ենք ռուսերեն տարբերակով։ Ձեր թույլտվությամբ այժմ ես ընթերցեմ համախմբում նախաձեռնության դիմումը, որի հասցեատերն է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Հարգարժան պարոն նախագահ, շինծու բնապահպանական նկատառումներով պաշտոնական Բաքուն արդեն 5-րդ օրն է, ինչ արգելափակել է Լաչինի միջանցքը, Արցախի 120 000 բնակչին աշխարհի հետ կապող կյանքի միակ զարկերակը, որը համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի Լեռնային Ղարաբաղում հրադադարի մասին եռակողմ հայտարարության 6-րդ կետի, գտնվում է ռուսական խաղաղապահ զորակազմի լիարժեք վերահսկողության ներքո։ Եթե իրավիճակը արագ չկարգավորվի, Արցախի ժողովուրդը կհայտնվի հումանիտար աղետի սպառնալիքի տակ։ Ադրբեջանի իշխանությունների գործողությունները էթնիկ զտման հերթական դրսևորումներ են, մարդկության դեմ ուղված հանցագործություններ են։ Ուստի այդ գործողությունների կանխումը ու թույլ չտալը ոչ միայն Ռուսաստանի խնդիրն է, որպես նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրած հակամարտող կողմերի պարտավորությունների կատարման երաշխավորի, այլև նրա որպես հեղինակավոր տերության կոչումն է, տերության, ով հանդիսանում է այնպիսի աշխարհակարգի ջատագով, որը հիմնված է միջազգային իրավունքի սկզբունքների և բոլոր ժողովուրդների իրավահավասարության հարգման վրա։ Մենք մեր պետությունների միջև ռազմավարական հարաբերությունների պահպանման և զարգացման կողմնակիցն ենք։ Մենք համոզված ենք, որ ադրբեջանական կողմի այս սադրանքը ուղված է նաև ռուսաստանյան խաղաղապահ զորակազմի դեմ, նպատակ ունենալով հեղինակազրկել Ռուսաստանը։ Բայց միևնույն ժամանակ ելնում ենք այն համոզմունքից, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրած յուրաքանչյուր կողմ պետք է անվերապահորեն կատարի իր ստանձնած պարտավորությունները։ Իսկ եթե որևէ մեկի կողմից այդ պարտավորությունները խախտելու, չկատարելու դեպքում, Ռուսաստանը պետք է կոշտ վերաբերմունք ցուցաբերի և գործադրի իր ողջ կարողություններն ու հեղինակությունը պարտադրելու կողմերին կատարել ստանձնած պարտավորությունները։ Հակառակ դեպքում Ադրբեջանի հանդեպ առկա այս թողտվությունը և հայկական շահերի դիրքերից միակողմանի զիջումները հանգեցնելու են տարածաշրջանի փխրուն խաղաղության խախտմանը, նոր ռազմական գործողությունների և հնարավոր է նաև Արցախի բնակչության սպանդին։ Հետևապես, նկատի ունենալով, որ Լաչինի միջանցքը հենց Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի վերահսկողության ներքո է գտնվում և որ հենց այդ ուժերն են հանդիսանում միջանցքով մարդկանց ու բեռների ազատ տեղաշարժը ապահովելու երաշխավորը, մենք համախմբում շարժման անդամներս կոչ ենք անում ձեզ ամբողջությամբ ապաշրջափակել Լաչինի միջանցքը
եւ ապահովել դրա անխոչընդոտ գործառնումը համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 6-րդ կետի։ Երկրորդ, օպերատիվ կերպով մաքրել ադրբեջանական բոլոր ապօրինի ռազմական հենակետերը Լաչինի միջանցքից։ Իսկ հետագայում բացառել ահաբեկիչների եւ սադրիչների մուտքը միջանցքի տարածք։ Երրորդ, նոյեմբերի 9-ի հայտարարությամբ սահմանված պարտավորություններն ադրբեջանի կողմից չկատարվելու դեպքում նախաձեռնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ, որի մշտական անդամներ Ռուսաստանի Դաշնությունը, խաղաղապահ առաքելությունը շարունակելու համար միջազգային լիարժեք ու անժամկետ մանդատ ստանալու, ինչպես նաև Արցախի ժողովրդին հումանիտար աղետից հրկելու նպատակով։ Եվ չորրորդ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամի կարգավիճակից բխող հնարավորությամբ նախաձեռնել Արցախի Հանրապետությունը ճանաչելու գործընթաց որպես էթնիկ զտումից ու իր պատմական հայրենիքից բռնի տեղահանումից Արցախի ժողովրդին փրկելու անհրաժեշտ միջոց։ Շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար։